Ռադիո առողջարանն է լրատվական ռադիո եթերում, բարև ձեզ։ Տաղավարում աշխատում է Տաթև Արաքելյանը։ Զրուցակիցս Մալետի էսթետիկ բժշկության և գեղեցկության կենտրոնի բժիշկ մաշկաբան Էմիլ Միրզոյանն է։ Մինչև մեր զրույցին անցնելը նախ պետք է շնորհակալություն հայտնեմ գործընկերներիս։ Եթե հանդիպել եք նորագույն մեթոդներին, բարձրակարգ մասնագետներին և հաճելի մոտեցմանն, ապա ամենայն հավանականությամբ դուք Վլադիմիր Ավաքյանի անվան բժշկական կենտրոնի անոթային և լազերային վիրաբուժության բաժանմունքում եք։ Անոթաբան Տիգրան Քամալյանի ղեկավարությամբ։ Անոթային ցանկացած խնդրի բուժումն ու կանխարգելումը Մոսկովյան 15 հասցեում։ Մանրամասները 091 15 83 43 հեռախոսահամարով կամ Facebook-յան անոթային վիրաբույժ Տիգրան Քամալյան հասցեով։ Մարդու օրգանիզմը մոտ 80%-ով կազմված է ջրից։ Ապարան ջուրն առաջարկում է օրգանիզմի պահանջներն ու պաշարները լրացնել ապարանի զուլալ, սառնորակ ու կենսական ջրով։ Հավելյալ տեղեկություններն ու առաքումը 011 50 55 99 հեռախոսահամարով։ Եթե կարևորում եք հանգիստ ժամանցություն, ապա ծաղկաձորի ծաղկահովի հանգստյան տոնը հենց ձեզ համար է։ Այստեղ ձեզ կառաջարկվեն առօրյայից կտրվելու և լիարժեք հանգստանալու բոլոր հնարավոր տարբերակները։ Նախնական ամրագրման և հարցերի համար կարող եք զանգահարել 098 կամ 099 69 00 51։ Ընդամենը մեկ ամսվա ընթացքում Մալետի բժշկական կենտրոնում VelaShape 2 նորագույն սարքի միջոցով կազատվեք մարմնի թերություններից և ձեռք կբերեք սլացի կազմվածք։ Մալետի բժշկական կենտրոն, առողջության ձեր բանաձևը։ Հասցե Վազգեն Սարգսյան 10 առաջին հարկ, հեռախոսահամար 54 36 64, կովազի ֆիլտրությունն է ԱԲՄ 300127։ Գաղտնիք չէ, որ լիարժեք ու ճիշտ կազմակերպված հանգիստն առողջության գրավականն է։ Սակայն դիտակցելով իր հյուրընկալ դռներն է բացում Ստեփանակերտի մենու հյուրանոցը։ Այստեղ ձեզ են սպասում հանգիստը կազմակերպելու կատարյալ պայմանները։ Բանի մաս աշխատակազմը, հաճելի միջավայրն ու Արցախի աստվածային բնությունն իր մաքրամաքուր ու բուժիչաթով։ Ավելին կարող եք իմանալ այցելելով Արցախ կամ զանգահարել 97 22 52 50։ Այս հաղորդման ընթացքում խոսենք ակնեից, թերևս տարածված մի խնդիր, որը ոչ էսթետիկորեն իսկապես անհանգստացնում է ոչ միայն կանանց, այլ նաև կարողանացնել տղամարդկանց։ Ինչ է սա իրենց ներկայացնում և որն է առաջացնում պատճառը։ Ակնեն իրոք բավական լուրջ խնդիր է, առավել ևս մեր տարածաշրջանում, որովհետև փաստերը խոսում են նրա մասին, որ 10-ից 8-ը ակնեով այս կամ այն չափով տարապում են։ Անպայման չի այդպես ակնհայտ, որպեսի նեղություն տա կյանքին կամ էսթետիկ առումով առավել ևս կանանց, բայց այս կամ այն ձևով առավել ևս դեռահասական շրջանում, համարյա թե բոլորը առնչվում են դրա հետ։ Ինչ է իրենց ներկայացնում ակնեն։ Ակնեն լինում է այն մարդկանց մոտ, ում մոտ ճարպագեղձերը առավել ակտիվ են աշխատում, քան նորմալը պետք է։ Այդ ճարպագեղձերի ակտիվ աշխատելու արդյունքում արտադրվում է ավելի շատ ճարպ, այն չի հասցնում դուրս գա ճարպածորանից, խցանվում է, իսկ աղջիկները շատ դեպքերում նպաստում են այդ խցանմանը վատ որակի շպար օգտագործելով, վրայից ցածկելով, և դրա արդյունքում նպաստոր պայմաններ է ստեղծում ճարպագեղձում, որպեսզի այնտեղ ապրող բակտերիաները զարգանան, ինչը դրսևորում է արդյունքում այդ բզուկների ձևով և կոչվում է ակնե հիվանդություն։ Եվ քանի որ ճարպագեղձերով առավել հարուստ է մարդու կրծքավանդակի վերին եռանկյունին, դեմքը, գլխամաշկը և մեջքը, առավել հաճախ է և հիմնականում այդ հատվածներում է ակնեն դրսևորվում։ Հնարավոր է ձեր նշած հատվածներից մեկում դրսևորվի, մյուսում ոչ։ Իհարկե հնարավոր է։ Ինչ է պայմանավորված։ Յուրաքանչյուր մարդու մոտ յուրահատուկ ձևով է դրսևորվում այդ հիվանդությունը և կախված է նրանից, թե ինչն է ավելի նպաստել այդ ճարպագեղձերի հիպերֆունկցիային, որովհետև ճարպագեղձերը բավական զգայուն են տարատեսակ գործոնների նկատմամբ։ Սկսենք նրանից, որ ամենակարևոր և առաջին տեղում դա գենետիկ նախատրամադրվածությունն է, իսկ գենետիկ նախատրամադրվածությամբ ցավոք հենց հայ պոպուլյացիայում բավական շատ է հենց յուղոտ մաշկը, ճարպոտ այդ գեները գալիս են իվերուս, և շատ աղջիկներ կանայք փոխում են, թե ինչու հենց մեզ մոտ դա եղավ, բայց այդպիսին են հիմա մեր գեները։ Ճարպագեղձերի ակտիվության վրա ազդում են նաև արտաքին գործոններ, էկոլոգիան, սնունդը ինչ-որ չափով և հորմոնալ վիճակը, և կախված նրանից, որ հորմոններն են ակտիվացել, հա մասնապես ճարպագեղձերի հիպերֆունկցիան նպաստում են տղամարդու հորմոնները, առական հորմոնները, տեստոստերոնը, նրացացյալները, և բնականաբար եթե նրանք շատանում են, ինչ-որ կա հորմոնալ դիսբալանս առավել ևս կանանց մոտ, ապա այդ կարող է պատճառ դառնալ, որպեսի ակնե հիվանդությունը առաջանա, կամ եթե արդեն կար, էլ ավելի ակտիվ տեսք ընդունի։ Մինչև հաջորդ հարցին անցնելը մեռած լսողներին տեղեկացնեմ, որ ակնեից կարելի ազատվել այցելելով Մալետի էսթետիկ բժշկության կենտրոն, որը գործում է Վազգեն Սարգսյան 10 հասցեում։ Հերթագրման ու հավելյալ հարցերը կարող եք ուղղել զանգահարելով 010 58 36 64 հեռախոսահամարով։ Նշեցիք, որ նպաստող պայման կարող է լինել օրինակ վատ որակի շպարը, այլ ինչ նպաստող պայմաններ կարող են լինել։ Ուղեկցող հիվանդությունները։ Ինչ հիվանդություն։
ընդհանրություններ։ Մասնապես այ հորմոնալ դիսբալանսը սկսված հենց վանաձև գեղձի ֆունկցիայից սկսած է, որովհետև վանաձև գեղձի հորմոնները ոնց որ դիրիժոր են հանդիսանում օրգանիզմի մյուս հորմոնների համար, եւ դիսբալանսը կարող է սկսվել հենց այդտեղից։ Կարող է նաեւ մակուղեղից սկսած պրոլակտին հորմոնի գերարտադրության հետևանքով մակերի կամների հետ կապված եւ ձվարանների ֆունկցիայի հետ կապված, եթե կա այնտեղ ինչ որ հիվանդություն, պոլիկիստոզ, այսինքն հորմոնալ դիսբալանսը շեղվում է դեպի ավելի տղամարդու հորմոնի կողմը կանաց մոտ, ապա շատ հաճախ դա դրսևորվում է հենց ակնեի ձևով։ Մենք կարող ենք տրամաբանել, որ հենց սա է պատճառը, որ հիմնականում դեռահասության շրջանում է վառ արտահայտվում խնդիրը։ Այո, բայց եկեք տարանջատենք, որովհետև կա այսպիսի, հա, առանձին նոզոլոգիական ձև դեռահասների ակնե, որը հենց այդպիսին դեռ ակնե հիվանդություն չէ։ Ուղղակի շատ հաճախ այդ հորմոնալ վերուվարներով, քանի որ դեռ չի կարգավորվել, հա, օրգանիզմը այդ հասունացման շրջանն է, կարող է աճանակ բանալացնել, բայց հենց որ կարգավորվում է եւ համապատասխան կարգավորում են հորմոնները, կարգավորում են նաեւ ճարպարտադրությունը եւ այդ դեռահաս սակայն ակնեն դադարում է, սակայն եթե այն որոշ ժամանակից չի անցնում, դա արդեն կարող է վերածվել ակնե հիվանդության, որը արդեն պետք է լուրջ ձանով զբաղվել եւ բուժել, չթողնել մտածելով որ հա դեռահաս է, կանցնի կամ շատ տարածված հայերի մոտ մի տարբերակ ամուսնանաս կանցնի, ես պետք է հիաստափեսնեմ բոլորին, որ ոչ ամուսնանալուց ոչինչ չի անցնում եւ նույնիսկ ավելի կարող է շատանալ, այնպես որ եթե արդեն շատացել է, հա, այնց քանակը չափսերով են մեծ եւ նեղություն են տալիս ոչ միայն էսթետիկ, այլ ցավային ապահովման պետք է դիմել մաշկաբանի, որովհետև 21-րդ դարն է եւ շատ մեծ հաջողությամբ բազմաթիվ մեթոդներ ունենք, որոնցով կարող ենք մենք բուժել այդ ակնե հիվանդությունը։ Այն նշեցիք, որոշ ժամանակ հետո, եթե չի անցնում, որքան է տևում այդ որոշ ժամանակը, ինչքան կարող ենք սպասել։ Բավական անհատական մոտեցում է պահանջում, որովհետև եթե 1-2-3 հատ է եւ այդքան նեղություն չի տալիս, կարող է նույնիսկ տարիներով ձգվել եւ ուղղակի արտակինից ինչ որ խնամք տանելով դրա դեմ պայքարել, բայց եթե քանակը շատանում է առավելևս, հա, եւ լինում են բավական մեծ կոնգլոբատ ակնեներ, որոնց հետանկով մնում են շատ անդուր սպիեր, ապա բնականաբար դա տեսնելով պետք է անհապաղ դիմել բժշկի, որպեսզի բուժեն կա հիվանդությունը։ Ակնեից կարելի ազատվել այցելելով Մալետի էսթետիկ բժշկության կենտրոն, որը գործում է Վազգեն Սարգսյան 10 հասցեում։ Հերթագրման ու հավելյալ հարցերը կարող եք ուղղել զանգահարելով 010-58-36-64 հեռախոսահամարով։ Լավ, իսկ հնարավոր է, որ խնդիրը հենց ինքնուրույն առաջանա, ինքնուրույն էլ վերանա, թե պարտադիր է մասնակցել միջամտությունը, եթե դեռահասության շրջան չի։ Չէ, ամեն դեպքում, եթե տենդենսը կա, փորձը ցույց է տալիս, որ 99% դեպքերում ինքնին չի դադարում։ Այսինքն, պետք է այդ հիվանդությունը բուժել, որովհետև թողնելով էլ ավելի նա տարածվում է, էլ ավելի բարդանում է։ Իսկ կրկնվելու հավանականությունը որքանով է ռեալ։ Բավական ռեալ է, որովհետև դա մաշկի տիպն է, հա, եւ եթե այն յուղոտ մաշկ է, գենետիկորեն դու կարող ես ինչ-որ դրսից մեթոդներով կիրառելով, հա, որոշ չափով շտկել, բայց այն կարող է կրկնվել։ Քանի որ ակնեն համարվում է քրոնիկ հիվանդություն, այդ պատճառով էլ բուժումը նույնպես տևում է բավական երկար, հա, մոտ 6 ամիս։ Եթե այդ ամբողջ կուրսը, այդ 6 ամիսը նորմալ բժշկի ցուցումով դեղերը խնվում են, մեծ մաս դեպքերում հասնում ենք բավական լավ արդյունքների եւ հիվանդությունը չի կրկնվում։ Սակայն եթե ճիշտ չի բուժվում ժամանակ ընթացքը, հա, բնականաբար կրկնվելու հավանականությունը շատ ավելի մեծ է։ Մի շատ կարևոր հարց։ Մենք կարող ենք ասել, որ ակնեն բացարձակ բուժելի խնդիր է։ Պատկերացրեք, որ այժմ այո, որովհետև կան բավական ճիշտ են նրանք ծանր դեղեր են, բայց եթե դու ճիշտ ես սպառվում բուժմամբ, անհրաժեշտ անալիզները հանձնում է ամիսը 1, կրկնում ես, տեսնում ես ինչպես է օրգանիզմի վրա ազդում, կարում ես կոռեկցիա անել այդ դոզան, որն է որ ճիշտ պետք, ապա մենք ստանում ենք միայն դրական արդյունք եւ իրոք մոտ 6 ամիս անց ակնե հիվանդությունը բուժվում է։ Մի փոքր նաև խոսենք post-acne կոչվածի մասին, սա իրենից ինչ է ներկայացնում եւ ելի որքանով տարածված խնդիր է։ Դե բնականաբար, եթե այդքան տարածված է ակնեն, ապա համապատասխան քարակով տարածված կլինի նաև post-acne։ Post-acne ասածը դա այն սպիերն են, հետքերը, հա, կարմիր, մուգ, շականակագույն փոսիկները, որոնք մնում են այդ բզուկներից հետո։ Այսինքն հասկանանք, հա, դեղորայքային բուժումից հետո հնարավոր են դրանք մնան։ Իհարկե, հնարավոր, քանի որ մինչև բժշկին դիմելը շատ հաճախ տարատեսակ բուժումներով, այո, հեքիմական կամ ոչ տեղին հաբորբոքված մաշկի վրա չիսկաներ անելով, իրենք իրենց սիրում են, չէ՞, շատերը ճզմել մատներով, այլ ավելի հա տարածել այդ բորբոքումը, այլ ավելի խոր փոսեր թողնել, այնպես որ նպաստող պայմանները շատ են եւ բուժելուց հետո այդ ամենը արդեն սկսում է ավելի պարզ երևալ բուժված մաշկի վրա։ Ակնեից կարելի ազատվել այցելելով Մալետի էսթետիկ բժշկության կենտրոն, որը գործում է Վազգեն Սարգսյան 10 հասցեում։ Հերթագրման ու հավելյալ հարցերը կարող եք ուղղել զանգահարելով 010 58 36
0664 հեռախոսահամարով։ Տելերադիոլսողներ, հիշեցնեմ, ծրուցակիցս Մալետի էսթետիկ բժշկության և գեղեցկության կենտրոնի բժիշկ մաշկաբան Էմիլ Միզոյանն է։ Հաղորդման աջակցում են Մալետի էսթետիկ բժշկության կենտրոնը, Վլադիմիր Ավակյանի անվան բժշկական կենտրոնի անոթային և լազերային վիրաբուժության բաժանմունքը, Ծաղկաձորի Ծաղկահովիտ հանգստյան տունը, Արցախի Մենուա հյուրանոցային համալիրը։ Նշեցիք, որ 21-րդ դարն է և մենք մատների վրա երևի կարողանանք հաշվել խնդիրներ, որոնք շտկելի չեն։ Ու նաև հաշվի առնելով այն փաստը, որ Մալետին միշտ փորձում է լինել ժամանակին համընթաց և քայլել հավասարաչափ, դրամաբանորեն ուզում եմ հարցնել, ինչ է Մալետին առաջարկում խնդրի լուծման և ոչ թե հետևանքների վերացման, այլ ընդհանրապես պատճառը վերացնելու և հետո նաև կոռեկցիաներ կեսելու։ Բնականաբար շատ դեպքերում գալիս են և խնդրում են ասում բժիշկ ջան, եկեք հետքերը վերացնենք այն պարագայում, երբ դեռ հիվանդությունը բուժված չէ։ Եվ բնականաբար առաջարկում ես, քանի որ եթե մենք հիմա շտկենք հետքերը, բայց քո հիվանդությունը չբուժենք, ապա հավանականությունը շատ մեծ է, որ նորից հետքեր կառաջանան և կստացվի իզուր գումար ես վատնում հետքերի համար, այո, ժամանակից ծախսում։ Այդ պատճառով էլ իմ առաջարկն է լինում, որ բուժել ի սկզբանե հիվանդությունը, հիվանդությունը բուժելուց հետո նոր անցնել էսթետիկ խնդիրներով զբաղվելուն և վերացնել այդ պոստակնեն։ Պոստակնեի համար Մալետի կենտրոնում կա բավական նորագույն լազեր, CO2 լեյզերը, ալմա գերության, որը համարվում է այժմ ոսկե ստանդարտ պոստակնեի վերացման համար։ Եվ այդ լազերային հղկման միջոցով նույնիսկ մեկ անգամյա հղկումից հետո արդեն բավական լավ արդյունքների հասնում ենք, կախված թե սպիերի հնությունը, խորությունը ինչ չափի է լինում։ Մի քանի անգամ, եթե պահանջվում է հղկում անելուց հետո, բավական լավ տեսքի հասնում ենք վերացնելով այդ հետքերը, սպիերը, պետք է պարզ պատկերացնենք, որ հենց բացարձակ հարթ մաշկ միգուցե եւ չստանանք, բայց այն տարբերությունը, այո, բոլորը զգում են եւ բոլորը բավական ուրախանում են էֆեկտով, չսպասելով, որ այլեր մեկ հղկումից հետո նույնիսկ հասնել այդպիսի լավ արդյունքների։ Իսկ բացարձակ ձեր ասած հարթ կատարյալ մաշկը հնարավոր է ստանալ երկարատև այցելություններից հետո, թե այնուամենայնիվ եթե վնասվել է մաշկը։ Այդ դեպքում նույնպես շատ անհատական է, որովհետեւ կախված մաշկի տեսակից, կախված գույնից, հա, օրինակ իմպորտից ելնելով շատ լավ արդյունք միշտ ստացվում է հյուսիսի ժողովրդի մոտ, ասենք շվեդները, նորվեգները, ռուսները, երբ որ գայցնեն, ասում ենք համարյա այդ հաստում ենք 100% արդյունքների պատկերացրեք։ Այո, իսկ հայերի մոտ ցավոք, քանի որ ավելի մուգ մաշկ ունեն մեր բնակիչները, նրանց մոտ այդ նույն էֆեկտին հասնելու համար պահանջում է մի քանի անգամ անել, ասենք, այդ պրոցեդուրան։ Ուզում հասկանալ, եթե օրինակ ռուսի մոտ կլինի երկու հղկումից հետո մենք կարող ենք ստանալ իդեալական, հա, տարբերակ, այդ դեպքում հայի մոտ գոնե 5-6-7 որևէ քանակությամբ անելուց հետո կստանանք։ Էլի եմ ասում, կախված թե ինչ խորության և ինչ աստիճանի վնասված եղել մաշկը, եթե ամեն դեպքում մակերիսային էին, այո, հա, հա, ակնհայտ տարբերություն դա միանշանակ բոլորը տեսնում են և ասում են ամեն դեպքում գոհ են գնում մեզանից, դե իդեալական կան արդեն ամեն մեկը ինքն է յուրովի է հասկանում եւ ընդունում։ Մինչև հաջորդ հարցին անցնելը մերածուլսողներին տեղեկացնեմ, որ ակնեից կարելի ազատվել այցելելով Մալետի էսթետիկ բժշկության կենտրոն, որը գործում է Վազգեն Սարգսյան 10 հասցեում։ Հերթագրման ու հավելյալ հարցերը կարող եք ուղղել զանգահարելով 010 58 36 64 հեռախոսահամարով։ Ձեր պրակտիկայից ելնելով, տեսնելով հետքերը, հա, արդեն վնասված մաշկը, մոտավորապես պատկերացում կարողանում եք կազմել, որ ինչքանով կվերականգնվի։ Իհարկե, բայց ամեն դեպքում յուրաքանչյուր մաշկ անհատական է, եւ մինչեւ դու մեկ անգամ նույնիսկ չանես, այլ անելու ընթացքում արդեն երբ որ դու լազերային հղկում իրականացում ես, արդեն երևում է մաշկը ոնց է ընդունում այդ լազերային հղկումը, եւ այդ ժամանակ դու ավելի կոնկրետ կարողանում ես պատասխան տալ։ Միակը, ինչ մենք կարող ենք վստահեցնել, որ ակնհայտ տարբերություն լինում է, եւ դա, գիտեմ, դո ի պոսլե նկարների ձևովել է ակնհայտ երևում, հա, նույն հիվանդի մոտ, չեմ ասում, որ ամնակավորը հենց իր պացիենտի ինքնազգացողությունն է եւ իր վերաբերմունքը, իսկ ինքը ամեն օր իրեն տեսնում է հայլու մեջ եւ կարևորը, որ նա գոհ մնա։ Որքան է տևում մեկ պրոցեդուրան։ Պրոցեդուրան կախված թե ինչ տարածք ենք անում այդ հղկումը։ Պրոցեդուրայի մոտ 1 ժամը տևում է դա ցավազրկումը, սովորական ազգայացնող քսուկ ենք քսում այդ հատվածներին, եւ 1 ժամից հետո արդեն բավական անցավ է պրոցեդուրան լինում։ Պրոցեդուրան տևում է մոտ 1 ժամից 1 ժամ։ Իսկ որքան պարբերականությամբ կարելի է կիրառել լազերի ամբողջ իմաստը, հա, աշխատելու սկզբունքը ինչու՞ է, որ նա խթանում է հենց օրգանիզմի ներքին ուժերը, այսինքն օրգանիզմի ներսում, որ այդ վնասված հատվածում աճի ճիշտ կոլագեն։ Լազերի արդյունքում այդ թերմալ էֆեկտը վերացնում է այդ վատ վնասված կոլագենը, եւ քանի որ օրգանիզմը դատարկ տեղ չի սիրում եւ հիշում է, որ այդ մասում պետք է աճեր նորմալ կոլագեն, սկսում է աճել այդ կոլագենը եւ համապատասխան չափով բարձրանում է այդ սպին կամ վերանում է այդ հետքը, որտեղ նորմալանում է այնտեղ մաշկը։ Առաջնային կոլագենի սինթեզը տևում է մոտ 30-ից 40 օր, այսինքն հղկումը իրականացած հետո 1 ամիս հետո նոր էֆեկտը երևում է։ Էլ չեմ ասում, որ երկրորդային կոլագենը, որ աճում է միջև 6 ամիս, այսինքն նույնիսկ 1 անգամ հղկումից հետո դեռ 6 ամսվա ընթացքում լավացում ինչ-որ չափով գնում է, չնայած 8
80-90% արդեն 1 ամիս անց երևում է էֆեկտ։ Եվ համապատասխան կային, որ 1 ամիս հետո արդեն առաջնային կոլագենը սինթեզվել է, մերս կարելի անել եւս 1 պրոցեդուրա, այսինքն ամիսը 1 անգամ կրկնել կարելի։ Իսկ որոշակիորեն ունեք հակացումների սանդղակ, որ որքան էլ ուզենանք չեն կարող դիմել։ Ու երևի թե հակացումներից գլխավորը երևի թե միակը, հա, երբ որ չեն խոսում, հա, լուրջ պաթոլոգիայի մասին, երբ որ հիվանդը չի կարող գա եւ էսթետիկով զբաղվել, եթե նա իր ոտքով գալիս է, մենք պարտադիր լազերային հղկում իրականացնելուց առաջ ստուգում ենք վահանաձև գեղձը։ Որտեվ եթե կան վահանաձև գեղձի հիվանդություններ, դա համարվում է հակացում։ Ուրիշ բան, եթե էնդոկրինոլոգի մոտ է գնում, բուժվում է, այսինքն ճիշտ նորմայի մեջ են նրա հորմոնները, այդտեղ մենք որոշ զգուշավորությամբ էլի կարողանում ենք օգնել։ Բայց եթե կա վահանաձև գեղձի հետ կապված հիվանդություններ, դա միակ հակացումն է, որովհետև լազերային հղկում իրականացնելուց հետո մեծ վտանգ է լինում այդ դեպքում պիգմենտացիայի։ Այդ պատճառով էլ պարտադիր ստուգում ենք վահանաձև գեղձը եւ նոր իրականացնում ենք հղկումը, որպեսզի միայն օգուտ տանք։ Մարմնի բոլոր հատվածների համար կիրառել է սա։ Այո, բոլոր հատվածներին կարելի է իրականացնել ցերկու լազերով, շատ միջամտություններ են կանում ամբողջ մարմնի վրա, միայն հղկումը չէ, եւ նույնիսկ այդպիսի ակտուալ թեման, ինչպիսին են ստրիաները, հա, անոման թե ծննդյան շրջանում կանանց մոտ կամ եթե ասենք գիրացել են, իհարել են, առաջացել են այդ ստրիաները ասված, այդ հատվածներում էլ ցերկու լազերը բավական լավ արդյունքներ է ցուցաբերում։ Մինչև հաջորդ հարցին անցնելը մեռած լսողներին տեղեկացնեմ, որ ակնեից կարելի ազատվել այցելելով Մալետի էսթետիկ բժշկության կենտրոն, որը գործում է Վազգեն Սարգսյան 10 հասցեում։ Հերթագրման ու հավելյալ հարցերը կարող եք ուղղել զանգահարելով 010 58 36 64 հեռախոսահամարով։ Հնարավոր է որոշակի մաշկային կամ ներքին հիվանդությունների բարդություններ առաջանան կումներից հետո, որովհետև մեր ժողովրդի մոտ որ լազերային հղկումները հնարավոր է օրինակ քնած քաղցկեղի բջիջներ արտնացնեն։ Մի փոքր ուզում այս միֆը հա քննարկենք եւ որքանով է զավեշտալի եւ այս դարում որքանով է հավանական, որ լազերը կարող է նման բան անել։ Պատկերացեք, որ այս լազերները սկսել են կիրառել հա նրանց նախորդները 1975 թվականից, այսինքն բավական շատ, մոտ 40 տարվա փորձ կա եւ մենք գիտենք թե արտասահմանում Եվրոպա Ամերիկայում, Իսրայելում ինչքան են առավելություն տալիս հենց անվտանգությանը։ Եվ բնականաբար այս տարիների ընթացքում արվել է բազմաթիվ հետազոտություններ, բազմաթիվ հիվանդներ են արվել, ենթարկվել այդ պրոցեդուրային եւ հետո հսկողության տակ մնացել 30 տարի շարունակ, եւ առայժմ նույնիսկ մեկ դեպք չի գրանցվել, որպեսզի ինչ որ չաուրակ հիվանդության առաջացման պատճառ դառնա լազերը։ Իսկ այն, որ անվնաս է ընդհանուր մամնի համար եւս, ուղղակի մի փաստ, որ լազերը ընդամենը 0.8 մմ է ներթափանցում հա մաշկի մեջ, և նրա տված թերմալ էֆեկտն է տակ ամբողջ էֆեկտը կատարում, այնպես որ միայն ասենք աչքերը փակելը լազերի ժամանակ արդեն իսկ դա պաշտպանում է աչքին, որտեղ միակ բաց հատվածը եղջերաթաղանթն է, բայց եթե դու կոպերդ փակում ես, կոպի հաստությունը արդեն բավարար է, որպեսզի պաշտպանի քեզ այդ լազերից։ Բնականաբար այդ լազերը չի կարող թափանցել ավելի խորը եւ ինչ որ վնասներ հասցնել։ Եթե կան հարցեր, որոնք մենք չհասցրեցինք քննարկել մեր այսօր հաղորդման ընթացքում, դրանք կարող եք ուղղել բժիշկ Միրզոյանին զանգահարելով 010 58 36 64 հեռախոսահամարով կամ պես այցելել Վազգեն Սարգսյան 10 հասցեում գործող Մալետի էսթետիկ բժշկության կենտրոն։ Ռադիոլսողներ, ձեզ եւս մեկ անգամ տեղեկացնեմ, որ մենք այսօր խոսում ենք ակնեից։ Իսկ զրուցակիցս Մալետի էսթետիկ բժշկության եւ գեղեցկության կենտրոնի բժիշկ մաշկաբան Էմիլ Միրզոյանն էր։ Հիմա պետք է նորից շնորհակալություն հայտնեմ եւ հիշեցնեմ գործընկերներիս մասին։ Եթե հանդիպել եք նորագույն մեթոդներին, բարձրակարգ մասնագետներին եւ հաճելի մոտեցման, ապա ամենայն հավանականությամբ դուք Վլադիմիր Ավաքյանի անվան բժշկական կենտրոնի անոթային եւ լազերային վիրաբուժության բաժանմունքում եք։ Անոթաբան Տիգրան Քամալյանի ղեկավարությամբ անոթային ցանկացած խնդրի բուժումն ու կանխարգելումը Մոսկովյան 15 հասցեում։ Մանրամասները 091 15 83 43 հեռախոսահամարով կամ Facebook-յան անոթային վիրաբույժ Տիգրան Քամալյան հասցեով։ Ընդամենը 1 ամսվա ընթացքում Մալետի բժշկական կենտրոնում VelaShape երկու նորագույն սարքի միջոցով կազատվեք մարմնի թերություններից եւ ձեր կբերեք սլացի կազմվածք։ Մալետի բժշկական կենտրոն, առողջության ձեր բանաձևը։ Հասցե Վազգեն Սարգսյան 10 առաջին հարկ, հեռախոսահամար 54 36 64, կոլազի թույլտվությունն է ԱԲՄ 300 127։ Գաղտնիք չէ, որ լիարժեք ու ճիշտ կազմակերպած հանգիստ առողջության գրավականն է։ Սակայն դիտակցելով իր հյուրընկալ դռներն է բացում Ստեփանակերտի Մենուա հյուրանոցը, այստեղ ձեզ են սպասում հանգիստը կազմակերպելու կատարյալ պայմանները։ Բանի մաց աշխատակազմը, հաճելի միջավայրն ու Արցախի աստվածային բնությունն իր մաքրամաքուր ու բուժիջոթով։ Ավելին կարող եք իմանալ այցելելով Արցախ կամ զանգահարել 097 22 52 50։ Այս հաղորդման համար նախատեսված է հենց այսքանն էլ։ Տաղավարում աշխատում է Տաթևար Ակելյանը, լավ մնացեք եւ հետեւեք ձեր առողջությանը։ Ցտեսություն։